Այսօր ամսի 12-ը, իմ խոհանոցը այս անկյունը տեսնելով չենք կարողանա նորից չանդրադառնանք մեր տոներին։ Կրկին ու կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս միամսյակը, միշտ լինենք սիրված, գնահատված, խնամված և ուշադրության կենտրոնում մեր բարեկամների ու մեզ շրջապատողների կողմից։ Այսպիսի համեղ տեսարանով ձեզ բարի լույս եմ ասում, ամենաբարին եմ մաղթում ձեզ բոլորիդ, ու ինչ ասեմ, սիրելի հետևորդներ ջան, էկլեր սիրողներ ջան, հավաքվեք, եկեք դեպի Անահիտի խոհանոց։ Հապա այս ծաղկի թերթիկները, գույնը, գույնը, բույրը, բա բույրը, էլ չեմ ասում, այս գեղեցկությունը, որ օր օրի էլ ավելի է ուրախացնում ինձ ու գրավում իր տեսքով ինձ, թե ինձ, թե Մարետային, դե ինչ, բարի օր ասենք մեզ բոլորիս, տեսախցիկը շրջեմ, տեսնեմ ինչ ենք անում։ Համեցեք, հիմա գիտեմ ասելու եք, բա հեչ չեք օգտվել, չափաբաժնի մեջ այսքանը չէր, շատ էր, գիտեք, ու դրա համար սա հենց այսպես էլ մնացել է, քանի որ Մարետան առողջ ապրելակերպին ա հետևում, իրիկունը ուշ էր, մի հատ ա փորձել, այսենց ասեմ, ու անցնեմ առաջ։ Ահա, այ հիմա դեմքով ձեզ բարի լույս ասեմ, մազերս լվացել եմ վարսահարդարի հետ, պայմանավորվել, սիրելի հետևորդներ ջան, մամայիս էլ կանչել եմ էկլեր ուտելու, ու որը կհասնի, եկեք մի հատ արագ կոֆե դնենք, Մարետայանք չեն հասցնի, որ իրանց կոֆեն խմեն, որովհետև պայմանավորված են, տեղ են գնալ ու հեշտ չի, ուշանալ պետք չի, դրա համար գիտեմ, որ իրանք չեն խմում էլի։ Կոֆեն դրի, էս էլ լցնեմ։ Զանգեց, որ գալիս ա մամայի, րոպեներն էլ են էլի հաշված։ Այդ կոֆեն, վայ, վայ, երկրորդ բաժակը։ Վռազելուց պահի տակ մեռանում էլ ես։ Մազարմատները չորացրի, սրանք էլ կհասցնեմ չորանան։ Всё, հագած կապած գնում ենք։ Բարի լույս հետևորդների։ Դուք գնում եք, մենք ձեզանի թաքուն կոֆե ենք խմում, բա ինչ անեմ, ասա։ Էդ ոնց չհասցրիք։ Գիտես, գլուխս ցավել է։ Վայ։ Ախր, բա ինչ անեմ, դե ասա։ Իրանց ասեցի մի քիչ։ Այս ոչ։ Ասա շինանյութի խանութ էլ կա։ Լավ դե։ Ահա։ Քթել ա վրա։ Քթել ա, հա։ Հա, դե լավ ա, դե լավ ա։ Ահա, մենք էլ ձեզանի թաքուն կոֆե խմենք, մինչև կգաք իրար հետ կխմենք։ Մեր գործերին էլ հաջողություն։ Հա, իրոք, ձեր գործերին հաջողություն։ Հաջող, հովո ջան, հաջող։ Խեր խաբարով գալիս ես, Մարետա։ Առանց խեր խաբարի չգաս։ Բա։ Խեր խաբարով գալիս ես, հետո մեր հավեսով, հա, հետո մեր հավեսով նստում ենք ու մի հատ հավեսով ժամանակ ենք սկսում։ Դե պակա, պակա, պակա։ Պաչիկներ։ Մեր մեջտեղը շնուրն ա բաժանում։ Օֆ, ուրեմն ես պակա, պակա, ես էս ծերին եմ կանգնած, գազօջախի մոտ մազերս դե չորացրի, ֆենս տենց մնաց։ Մամային զանգեցի, ասի էկլեր ուտենք։ Չգիտեի, որ ժամ են փոխել, շուտ են եկել։ Ասի մի հատ օբշի նստենք, կոֆե խմենք։ Հա, այն էլ մինչև լողացայի չա, իրան բայ-բայ, մենք գնում ենք։ Մի խոսքով, էկլերը շատ հավանեցին, նամանավանդ Հովիկը, ասավ շատ համով ա։ Հլա ինձ ասեք, տեսնեմ, էլ ովքեր են իմ նման, խմորեղենը այս է պահում։ Ես որ ես եմ, ես տեղ եմ պահում։ Վայ, ես։ Այնքան բարձր ա եղել։ Բան ա եղել։ Իրանք համ տեսել են։ Վայ, շաքարի փոշին էլ հալվել ա, դե պարզ ա։ Մի էսա մամաս գա։ Մամայի հետ էլ համ կուրախանամ, որ իր տվածինին օգտագործում եմ, սիրելի հետևորդներ ջան։ Մեր մեջ ասած, համ էլ ասեք, որ մամայի հետի կոֆեն ուրիշ ա, ուրիշ։ Ալեքսս երեկ շատ հավեսով ծնունդ ա արել, գոհ ու զվար եկել է։ Ահա։ Եկավ Թամար տատան։ Համեցեք։ Գանձիկս տանուց չէ։ Ոչ, Ջոզիս, բարև, բարև։ Ինչ կա։ Հլա դու տես, էս ինչով տենք կոֆե խմի։ Էս ինչ է։ Ինչ սիրուն ա, Զինի։ Զգույշ ա։ Բա, Դե արի ինչ սիրուն։ Երեկ ավելի։ Սուտի բան կառնե։ Չգիտեմ, ինձ դուր ա եկել։ Պարտադիր չի այն, ինչը ինձ ա դուր գալի, բա իհարկե։ Ես սա շատ ուրիշ բաների համար էլ ա Շատ գիտեմ։ կրկին անգամ ապրիս։ Կարաս մրգեղեն բան դնես սիրուն ձևավոր, դե տակից ծիծաղի։ Ոսկեգույնը կյանք ա, դեղինը լույս ա, հույս ա, դեղինը արև ա, ամենակարևոր հույսը Աստված։ Երեկ ծնունդ են արել, ամենքին սենց մի գլխարկ նվեր տվել, պա, վիդեոներում տենայ տենց ա պագա։ Օֆ։ Վայ, ես Օրինակ տնայ, որ Ասյանը Բայց խենրեխիս ռոզվի գույնի Դե տվել։ մի հետ անգել քաշել են։ Ահա։ Աչքերներում փակ Ոչինչ։ քաշել են։ Ոչինչ։ Մի դիտավորյալ չի ելել։ Դե եկա, դե շուտ արա որ գնամ։ Դրած ա, դրած։ Դրած է, դրած է։ Չայրոց գնամ նստում, Ոչինչ։ Վեջը չգծես անֆլա։ Չի, չի, Եկիր եք չի ինում, թե չի ինում։ Ահա, 4-4 ալու։ Նմա, իրեք հատ, Չէ, իրեք։ մի հատ էլ իստի ուր Չէ, Ով է կերել այստեղի մի հատը։ Կոնֆետն ուր ա, Արմեն Խոստիկյանը ոնց էր ասում։ Կարաս մրգեղեն դնես, էս արանքներով էլ հանես, էս բաներով ձևեր, բա էդքան բաներ կա, էս էլ չի դամրացնում։ Հա, մամ, էս Միամի ձեռի վերջը։ Նիկան կգա տանը։ Դու էլ կարաս, էն ինչ ա, ես էլ կարամ մի բանով սեղմեմ, էս էլ ինչ ա, նա որ։ Էս է Ալյոնուշկա, հա։ Չլի հրαφի քաղցր, քաղցր ճնշումս 1000-ի ա դառնում, ես էլ ունեմ, էլի։ Մի նոմ տվի արա։ Մենք չէ, բաց Էն մագային տվի մագնես։ Հա, լավն է, մագա։ Տավակային լավ իմ երեխեքն են թողնել։ Ահա, կոֆե ջան, լայփի։ Всё։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, բավականին ժամանակ ա անցել մամայի գնալուց հետո, ինչքան կյանք կա, չէ, մորս մեջ, ինչքան այն որ նստինք հավեսով, Նարեկիցս էր պատմում ու պատմում, ասում ու ասում, ինչքան քիչ բան ա պետք, այն որ մարդը ուրախանա էլի սրտե։ Մի խոսքով, ես իմ երկրորդ կոֆեն եմ ուզում խմեմ, սկզբինը մամայի հետ խմեցի, ու հետո էլ Մարետանք գնացին, տեքերն եկավ։ Ու գործեր ունեն գնացին։ Օրեցօր ծաղիկներս ավելի ա սիրուն անում, սիրելի հետևորդներ։ Մի հատ ստե նայեք, էլի այս ինչ սիրուն են։ Չքոն սիրուն ա, չէ՞։ Իրանք դեռ չեն եկել։ Էս ա ուր որ Ալեքսի գալու ժամերն ա, որ պարապունք, պետք ա պարապունքի գնանք պարտադիր, չեմ ուզում էլի հետ ընկնի, ինքը արդեն այդ գրաֆիկին սովորել ա, ոչ թե սովորել ա, սովորացրել եմ, մի քիչ մուննացունն ա թանում, որովհետև ով չի ուզի անընդհատ դարի չարիքից օգտվի, հեռախոս, հեռախոսը լավ բան ա, եթե ճիշտ օգտագործենք, բայց կոֆես եկավ, սիրուն, սիրուն, բայց եկեք ասենք, որ սաղ երեխեքն է զուտ մուլտեր, այդ սիտկոմներ, չգիտես թե ինչեր, ամեն դեպքում նես չի Ալեքսս մենակ ա այդ հարցում, ու նես չի ես էլ սենց ուրախ զվարթ եմ ասում, որ հե, բայց թե էդ ա, ասաց մամային մեր ու մանուկ սաղ այդ գործին են, ուրիշ ձև էլ հլա որ չկա, մինչև ինքը մի քիչ էլ կմեծանա, ավելի լուրջ բաների մեջով կանցնի, ավելի հետաքրքիր զբաղմունք կփորձենք իրա համար գտնել։ Հլա որ էդ ա, ես չգիտեմ, ինձ լավ զգացի, որ ուզում եմ էլի, թե մամաս լինի, թե ցանկացած մարդ, ով, ոնց ասեմ, նվեր տա ու տեսնեն, որ պիտանի օգտագործելի բան ա նվիրած, ինչը որ այս դեպքում իմ սկուտեղն ա։ Եղանակը մեր մոտ նենց ա ցրտ է, նենց ա ցրտ է, ոնց որ թե թազա ձմեռ լինի, այ այդ կարգի ցուրտ ա։ Էն էլ ինչ ձևի ցուրտ ա։ Էս, էս դնեմ ստե, դուռը բացեի, թող էլ օդափոխվի, մի հատ փակեմ։ Ու կոֆես խմեմ, որ սահարտարի հետ պայմանավորվել եմ, գամազերը սիրունացնի, մի շաբաթ էլ տենը կգնա, հետո կներկեմ, որ նայում եմ, էս ինչքան երկարեց իմ մազերը, շատ երկարեց, շատ, որ հավես ա, շատ սիրուն ա, ես ի սկզբանե փոքրուց սովոր եմ երկար մազերի, ես ինձ կարճ մազով չեմ էլ պատկերացնում, սիրելի հետևորդներ, երկար մազը նամանավանդ ամռանը շատ հարմար ա, մի հատ պոչիկ ես անում, կոս ես անում, մի խոսքով, ու քեզ լավ ես զգում։ Հիմա այսօր, այս համար է տանգա, գործեր ունեն գնացին, դե պարզ ա, գիտեք էլի, տարվա այս չախը, որ մարդը վեր կենա, որտեղից որ տե գա, այս ժամանակահատվածում ու այս ցրտին, իրանք էլ Հունաստանի տաքին սովոր, հաստատ չեն գա էլի հանգստանալու, գործեր ունեն, իրանց գործերով են, այնքան շնորհքով ու հանգիստ մարդիկ են, այնքան հանգստություն կա իրանց մեջ, շնորհք, ջերմություն, չգիտես, ամեն ինչ էլ կա, ու էլի միշտ ասում եմ, Տեր ջան, շնորհակալ եմ քեզ, որ իմ կողը լավ մարդիկ ես բերում, շատ եք ինձ հարցնում, բարեկամներ չենք, ուղղակի սենց YouTube-ի միջոցով ծանոթացել ենք, ծանոթությունը հուսամ վերածվում բարեկամության, ասում եմ էլ, այն անգամ, որ Համլետը տղուս ծնունդը շնորհավորեց, Համլետն ու Լուսինեն, ինչի առանձին Համլետին, Համլետն իր հերթին, Լուսինեն իր հերթին, շատ սիրում եմ իրանց, իրանց մամային առավել ևս եմ տատիկին, ասում եմ, Գիտեք, ձեր մոտից հյուրեր։ Մեկ էլ այ տենց բան է։ Ու հետաքրքիր է էլի, կյանքն այնքան հետաքրքիր պահեր ու անակնկալներ ունի, որ հեչ չես իմանա, որ պահին ինչ կարա ալնի, սիրելի հետևորդներ։ Վեր եմ կացել, հազար գործ ունեմ։ Էլ չասեմ շինարարությունը, որ այս ցուրտը հեչ պետքը չէր։ Ուզում էի, որ ամեն ինչ շուտ-շուտ ելներ էլի, բայց թե շուտ-շուտ ոչ բան չի ելնում։ Տենանք, ոնց կլինի։ Էսա նորից էլի մեր դոմուսն եմ գնալու, մեր քաղաքի, մեր կողքի շինանյութի խանութի մասին ա խոսքը։ Ու տենց բաներ։ Այնքան ուրախացա, որ Ալեքսը լավ եկավ երեկ բարձր տրամադրությունով ու մեծ պատասխանատվությունով, որտեղ պարապմունք է գնում, դրա մասին մի օր առանձին մանրամասը կասեմ։ Տնային ուներ, մամա ասում է, ես գնացի ծնունդ, բայց ես տնային չեմ գրել, այսօր ժամը 4-ին ա էլի, բայց մենք նախօրոք գրել էինք մի քիչ, կեսն էլ մնացել էր, հիմա հուսամ այսօր գոնե այդ կեսի կեսը կարա գրի, որովհետև էսա գամ, հիմա էլ այսենց մազերով առանց ֆենելու ինչ անեմ, կկապեմ, կգնանք այդ պարապմունքին, որ ինքը հետ չընկնի, չեմ սիրում, եթե գրանցվել ենք, եթե գնում ենք, եթե ժամ ենք վերցրել, ուրեմն պիտի գնաս, ուրիշ տարբերակ չունես։ Այդքան բան։ Տենամ մարետայանք մինչև մեր գնալ գալը դժվար է կացել նեն։ Եթե չէ, հետա կոդերով խոսում ենք իրար հետ, շատ հավանեցին էկլերը, մաման էլ ա հավանում։ Ուղղակի կրեմային բաները շատ չի սիրում, ընդ կար, որ մեջը քիչ էի դրել, այդ հաճույքով կերավ։ Ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես արա, ում հետ ուզում ես կոֆե խմի, մամայի հետ ինը ուրիշ ա էլի, այն որ գալիս ա մի հատ տունդ լցնում, ասում խոսում, թողում գնում։ Այդ տենց բաներ։ Ես երազում եմ այն օրվան, որ տունը տան, Աստված ջան։ Երևի թե չէ, դա կլինի իր երջանիկ օրերից մեկը, մերն էլ հետը։ Այ տենց։ Չգիտեմ, մտքերով 100 տեղ եմ։ Էս էլ եմ ուզում, էն էլ եմ ուզում, թղթերի պատասխանի եմ սպասում, նամակի պատասխանի եմ սպասում, ով է, չի լինում էլի նենց, որ ես իմ համար իմ տանը հանգիստ նստեմ, հլա որ չի լինում տենց բան, սիրելի հետևորդներ, կարևորը հայաթը մաքրվեց, բայց պետք է պատվիրել ենք էլի ավազ, մի խոսքով շինմատերիալ, շինապրանքներ, հա, հայերեն ասեմ, որ ճիշտ լինի, այդտեղ դրանց ենք սպասում, տենց էլի։ Լոգասենյակի պատուհանը բաց եմ թողել, պետք է գնամ, որ փակեմ ու կամաց-կամաց հավաքվել ա պետք, այս օր որ Ալեքսը կգա, մի բան կուտի ու կգնանք մեր գործերին։ Իսկ այս պահի համար երեկ իմ համաքաղաքացիներ, ով դրսում ա ապրում, ինձ նամակ գրել, ասում ա՝ «Նայդ, այնքան եմ ուրախանում, երբ որ դու քաղաքն ես նկարում, ասում եմ, չես հավատա, ես հո ապրում եմ, չէ, նույն քաղաքի մեջ ես ապրում եմ, հավատա, ես դա հաճույքով եմ անում, նենց էլի չես նկարում նկարելու համար, չկա նման բան, տենց որ լինի, այնա տանը կնստես, կնկարես, որ նկարելու ինչ որ բան ունենաս, ես սիրով եմ քայլում իմ քաղաքի ամեն մի անկյունում, ես ինչի չէ նաև, սիրելի հետևորդներ, հպարտորեն եմ նկարահանում իմ քաղաքը, տեղադրում համացանցում, որովհետև ոչ մի հատ անկյուն չկա սենց կույտով աղբ թափած, կամ չգիտես թե ինչ եղած, հա, փողոցները պահի տակ կարող ա քար ու քանդ լինի, բայց թե էդ էլ մարդը, մեր քաղաքապետը տեղը տեղին հետևում ա, սիրուն անում ա, ու ես էլ համ սիրում եմ մեր քաղաքը շատ, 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 համ էլ մեծ սիրով ու հպարտորեն նկարահանում եմ ու տեղադրում համացանցում, որովհետև միշտ գովերգի խոսքեր եմ ստացել, այ Ռոզա տատիկը ոնց ա ասում, ասում ա, այդքան ես նայում եմ, դու նկարում ես, մի հատ, ասում ա, ծխախոտի մնացորդ չկա մի տեղ գցած, հավատացեք, որ դա իրոք տենց ա, մաքուր ա մեր քաղաքը, շատ սիրենք, պահենք, պահպանենք մեր տարածքը, մեր քաղաքը, մեր գյուղը, քաղաքացին ով ա առանց գյուղացու, ինձ թվում ա ոչ մեկ, չգիտեմ, այս տարի պլանավորել եմ, մի հետաքրքիր գործ եմ ուզում ձեռնարկեմ, տենանք առաջ Աստված ոնց կլինի, հուսամ, որ կստացվի, իհարկե մենակ չէ, հարևանիս հետ եմ ուզում ձեռնարկենք, որովհետև ելնում ա, որ էտա ես տանը չեմ ելնում, այն որ ընկերովի ենք անելու, տեսնենք ստացվելու ա, թե չէ, սիրելի հետևորդներ ջան, որ ստացվի, էտա կասեմ ձեզ, երևի մի ամիս էլ էս կողմ էն կողմ գնա, դեռ շուտ ա, ցուրտ ա, մի քիչ տաք էլ ընկնի ու հələ տենամ կլինի են ինչը որ ես եմ ուզում, թե ոնց։ Հիմա վեր կենամ, մի երկու փոշի մոշի ունեմ հավաքելու, հավաքեմ, ստե չեմ մտնեմ, որովհետև տվել ես իրանց, ուրեմն իրանցն ա, մտնեմ ինչ անեմ, փոշի շատ-շատ հավաքեմ, թողամ դուրս գամ։ Ու ինչ եփել այսօրի մասին, հա, մի երկու կարտոշկա մաքրեմ, ջրի մեջ դնեմ, տենց ճիշտ ա, գոնե ճիշտ օգտվենք, ձուկ ունեմ, ձկի հետ խամով կուտենք, ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր, երևի թե դրսերում կհանդիպենք, սիրելի հետևորդներ ջան։ Այ սենց համով առողջ ծնունդ։ Դնենք աերոգրիլ, միացնենք, ինչքան, քանի րոպե, մի 25-ը լավ ա, 6, 7, 27 լինի։ Դե էպվի։ Ստեղ էլ սրացված սախցիկ տեղավորեմ մի մասը, ինչ լավն է, այսենց հավոսով։ Հա, Մեղա ծիծաղի։ Հա։ Լավն է։ Ասա դու էլ Ասաց կես ժամ սուրճը վայելում ես։ Հա։ Հա, իրոք, դուք վայելում եք, այ Հունաստանում, կաֆեներում, առավոտվանից մինչև երեկո նստած Հացով բան։ Բա ճիշտ եմ ասում, էլի, դուք վայելում եք, հո զորով չի, մարել դա չի։ Դուք վայելում ենք, մենք շուտ-շուտ խմում, տաք խմողները։ Տաք խմողները շուտ-շուտ խմում են։ Դուք բառիս ուղիղ իմաստով վայելում եք։ Պահես ինչ լավ պլեճ ա եղել։ Լատնան վարժ չտեք ուտի։ Թե մի քաղցր ենք գերե։ Հա, շատ լավն ա ալնում։ Չէ՞։ Էն է ոնց, էն է ոնց։ Էն էլ ոնց։ Ձեռից լավ էլ չկա։ Ասա, ձեռով դիրա պրծի էլի։ Այս աերոգրիլը ձուկը մորս սրտի ա սարքում։ Մաման սիրում ա, որ կարմիր ելնի։ Կրտկրտան։ Համի Լամարան բարևում ա քեզ։ Հա, ես էլ եմ բարևում։ Ասա դու էլ համեցի։ Արի լատենամ, դու ոնց ես կոֆե խմում։ Հա, ինքն էլ ա քու պես վայելում, թե իմ նման ա խմում։ Երևի։ Երևի։ Էս ասում եմ։ Ինչ համով ա։ Եկել ենք հասել։ Հետ վճարում։ 20% հետ վճարենք անենք։ Այստեղ ինքն ինչքան ա։ 400-ով կտանես։ Այսա հետ։ Վերև էլ ունենք 250։ Այսա հետ ջան։ Այ, հովեսս տվեց։ Այդտեղ են խնձորը։ Գնանք Ալեքսիս պարապմունքին ու հետ գանք։ Այս վերևին է նայում։ Չէ, նա լավն էր։ Նա ավելի լավն էր։ Այնու մենք տեսնում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Աչքդ լույս։ Ինչ ասես, պուճուր հոգուս, պուճուր հոգուս։ Ինչ կա։ Ուզում ենք գան մեր տուն, Ալեքս։ Մենք 9 րոպե ունենք։ Պիտի որ հասցնենք։ Անցի փողոցը, Ալեքս ջան։ Ալեքս։ Չի լսում է Ալեքսը։ Փողոցը ուրիշ մարդ ա իմ Ալեքսը։ Ահա։ Եկանք հասանք էս կողմերը, այգու մոտով գնալու ենք։ Ասում եք, նա ինչքան մաքուր ա։ Խնդրեմ։ Գնացինք։ Նայեք, այգու ծառերն են ներկա։ Այն աշխատողը իրա համար իրա գործն ա անում։ Սիրուն, սիրուն։ Ծառի բները ներկում ա, էլի հələ։ Սպիտակ գույնի։ Փողոցն են անցնում։ Ու մենք մեր ժամին հասանք։ Արի։ Սպասես անցնի։ Մեքենաները անցնեն։ Ու շիշը տարի։ Գնա գծերով, գծերով գնա։ Գնա։ Всё։ Տեսեք ինչ հավեսով ա ինքը գնում։ Սիրելի հետևորդներս, այստեղ տուն ենք եկել, վարսահարդարս եկել ա, մազերս ֆենել։ Սիրում եմ, որ մազերս միշտ ֆենեմ ու նկատել եք, գիտեք արդեն, որ ամեն Ալեն շաբաթ պարտադիր, պարտադիր տենում եմ։ Հիմա ինչ եմ անում։ Ասելու եք Ալեքսն է սուրա։ Ալեքսը պարապմունքի է։ Մրգի ժամ ա։ Մի հատ միրգ ուտեմ։ Առանց մրգի անհնար ա, չէ՞։ Չի լինում առանց միրգ։ Չեմ էլ պատկերացնի նենց մարդ, որ առանց մրգի յոլա գնա։ Սենց ասեմ, շատ ենք սիրում միրգ, հաճախ ենք առնում միրգ, էս տան ձերը շատ-շատ լավն են, շատ համով են։ Մենակությունը լավ բան չի, ասեմ ձեզ։ Ալեքսին ուղարկում եմ, իրանք էլ տանը չեն։ Տենց անելու բաներ էլ չունեմ, որովհետև ինչ պետք ա արած ա։ Ինչ ա մնում անել, մի քիչ հեռախոսով զբաղվեմ, սպասեմ Ալեքսը գա, ես իրա հետ չեմ գնում, ինքը արդեն մեծ ա նման, այն շատ հեռուներն եմ իրա հետ գնում, բայց տարածքին չէ, չեն էլ թողում, որ ճիշտն ասեմ, չեմ էլ գնում, որ երեխին իրան լավ լինի, ովքեր են իմ նման ապելսինը այ սենց ձեռով կլպում։ Այս կտրտած ուրիշ էֆեկտ ա, սենց կլպած, մաքրած լրիվ ուրիշ։ Ինչևէ, ես գնամ իմ միրգը վայելեմ, Ալեքսի հեռախոսներ Viber-ն ա ծնգ-ծնգում։ Դուք էլ տեսնել որտեղ ենք էլ իրար հանդիպելու։